Ինչ կասես քո խոսացածների վերաբերյալ։ Իսկ ես ինչ եմ ասել։ Չգիտեմ, ինչ որ մանկատան երեխաներից էիր խոսում, նրանց առնել ծախելուց։ Դե գիտես, մենությունը լավ բան չի, ավելի լավ է ժամանակ անցկացնել նման գեղեցկու հետ, քան թե տխուր մենակ մնալ։ Հաճելի է, երբ դիմացը իսկական դրամատուրգ է։ Բարի օր։ Բարև ձեզ։ Ումից էի քեզ ուզում պաշտպանել։ Ինքս ինձնից ու ինչ միամտությամբ էի հավատում, որ ճշմարտությունը մի տեղից դուրս չի բրձնի։ Չգիտեմ, ինչ-որ անհետ բաներ էր խոսում, ինչ-որ մանկատան երեխաների մասին։ Կարող է իմ մասին ա խոսացել։ Չէ, քեզ նկատի չուներ, ինչ-որ առուծախի մասին էր խոսքը։ Երեխաների առուծախի։ Ես չէի ծրագրել, բայց ինձ մոտ ավելի լավ ստացվեց։ Ես սպանեցի այդ վիժվածքին։ Ես պիտի գնամ։ Ո՞նց։ Հանգիստ, աղջիկս։ Բեկը մեզ հետ սեղան կնես։ Դա պարտադիր պայման է։ Անհասցե ծնվածները այսօր Armenia TV-ի եթերում։